Պատվարժան դատարան, նախ հարկ եմ համարում սկսել այն կետից, թե ինչու է մեղադրանքի կողմը կոնկրետ մեր վստահորդի մասով միջնորդել և հասել ամենածանր պատժական միջոցի։ Տեսեք, ի վերջո օրենսդիրը պարտավորեցնում է և իրենց, և նաև դատարանին հաշվի առնել մեղադրյալի անձը։ Հիմա ո՞վ է մեղադրյալը։ Տվյալ դեպքում դուք լավ գիտեք ու բոլորդ էլ լավ գիտեք, որ փաստորեն Մկրտիչ եպիսկոպոսը, Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանը Արագածոտնի թեմի առաջնորդն է, ամբողջ մարզի առաջնորդն է հոգևոր։ Եվ այսօր հոգևոր առաջնորդին տանել մեկուսացնելը մի բանտում, ասենք, տանել այլ հանցագործների մեջ մեղադրող անձանց հետ մի գծում տեղավորելը, եթե ոչ պատիժ, ապա ինչ կարելի է իրեն բնորոշել։ Երբ որ մենք տեսնում ենք, և մենք փաստաբաններս հաճախ ենք առնչվում բնականաբար քրեական վարույթներով խափան միջոցների կիրառման հետ, և տեսնում ենք բազմաթիվ հանցագործներ, այդ թվում սպանության մեջ կասկածվողի, մեղադրվողը, որը օրինակ այլընտրանքային խափան միջոցներով դուրս է կամ տնային կալանքի տակ է։ Եվ այստեղ Մկրտիչ Սրբազանի, որի քրեական մեղադրանքի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, որը մենք առիթ կունենանք այդ հարցերը պարզաբանելու, իրականության մեջ շինծու մեղադրանքով է ինքը մեղադրվում։ Դա բնականաբար հաջորդ փուլերի հարց է, հիմա չեմ անդրադառնում, բայց հարցերի հարց է, ինչու պետք է Մկրտիչ Սրբազանը գտնվեր կալանքի տակ և ինչու պետք է հիմա էլ գտնվի կալանքի տակ։ Ինչպես իմ գործընկերը ճիշտ նկատեց, նախորդ, այսինքն կալանքի երկարացման վերաբերյալ առաջին ատյանի դատանը որոշման կայացման ժամանակ հիմնվեց փաստորեն քննիչի այդ պահին ներկայացված այն փաստարկների վրա, որ մենք վկաների հարցաքննության հարց ունենք և փաստորեն հենց այդ ապահովելու համար պետք է կալանքը շարունակել։ Եվ ինչպես արդեն դուք հենց գործի նյութերից տեսնում եք, մեղադրական եզրակացությանը կից չկա նույնիսկ վկաներ, այսինքն այս գործով մեղադրանքի կողմը վկաներ չի ներկայացրել, չկա վկա։ Հիմա լավ, բա ինչ ան այդ վկաները։ Եվ պատահական չի, որ նշեց, այո, կոպիտ բառը միգուցե օգտագործեց, բայց այո, խաբել բառը այստեղ տեղին բառ է։ Լավ, ամբողջ մի պաշտոնական մեղադրանքի կողմ, ինչու է դատանին ոչ ճիշտ տեղեկատվություն տալիս։ Եթե չպետք է լինեին վկաներ, ինչու ասում վկաներ, ինչ որ դատանը կարող ենք շարունակի։ Հիմա տեսեք, մեղադրողը որպես փաստարկ ասեց, որ կարող է ազդեցություն ունենալ տուժողների վրա, իր կարգավիճակը օգտագործելով։ Հիմա, պատվարժան դատարան, ես ոնց հասկացա, ձեր մոտ էլ է այդ տպավորությունը, չկարողացա փարատել, թե ոչ, դա չգիտեմ, դա երևի ձեր որոշումից կերևա, բայց դուք էլ եք կարծում, որ տուժողները ունեն հոգևոր կարգավիճակ և ունեն ենթակայական կարգավիճակ Մկրտիչ Սրբազանի հետ։ Չկա այդպիսի բան։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին դա սահմանադրությամբ նույնիսկ սահմանված կառույց է, սահմանադրության մակարդակով այդ կառույցի առաքելությունն է ընդգծված։ Ավելին, Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու և Հայաստանի Հանրապետության փոխհարաբերությունների մասին օրենքի, կրոնական կազմակերպությունների խղճի ազատության մասին օրենքի համաձայն հստակ կան մի քանի պարտադիր նորմեր։ Առաջին, ասում է, պետությունը իրավունք չունի խառնվել եկեղեցու ներքին գործերին։ Չի կարող պետությունը մտնել եկեղեցու ներքին գործերի մեջ, չի կարող պետությունը խառնվել, որոշել, օրինակ, վերադաս հոգևորականը, ստորադաս հոգևորականին կարգալուծարել է, թե ոչ, պաշտոնից փոխել այլ պաշտոնի, թե ոչ, չի կարող դրա մեջ խառնվել։ Դա շատ պարզ է, պատվարժան դատարան, եթե կարողանար խառնվել, պատկերացրեք, այս օրինակ ես էլ եմ վերել տարբեր առիթներով, պատկերացրեք հոգևորականի դավանաբանական սխալով կաթողիկոսը կարգալուծանի, հետո այդ հոգևորականը մտնի դատարան և մի աթեիստ դատավոր որոշի, որ չէ, այդ հոգևորականի դավանաբանական տեսակետը ավելի ճիշտ է։ Չի կարող այդպիսի բան լինել։ Դա եվրոպական դատան էլ ասել, չի կարող խառնվել։ Եվ ավելին ասեմ, այսօր այս քրեական գործերով և քննիչները, դատախազ և դատավորները նույնպես այս գործերով միջամտում են եկեղեցու ներքին կյանքի մեջ։ Նույնիսկ հիմա որ կալանք է կիրառվում և մարդուն մեկուսացնում են Արագածոտի թեմի հոգևոր առաջնորդությունից և հոգևոր աշխատանք կատարելուց, դա նույնպես վնաս է հավատացյալներին։ Սրա հոգևոր վնասի մասին այլ հարթություններով ամեն մեկը իր կյանքի վրա կզգա, ես վստահ եմ։ Սա անպատասխան չի մնա։ Բայց իրավական կողմ էլ ունենք այստեղ։ Տեսեք, մի կարևոր բան։ Մեղադրողը նշեց, ասեց առաջին այս քրեական, առաջին Երևանի քրեական դատարանը, առաջին հայացքի քրեական դատարանը նույնպես այսպիսի որոշում է կայացրել, հղում արեց այդ որոշման վրա։ Ես հիմա ձեզ բերել եմ Վերաքննիչ քրեական դատարանի հունվարի 26-ի որոշումը, որով հենց իր նշած որոշումը բողոքարկվել է եւ վերաքննիչ դատարանը մերժել է որոշումը, բայց ինչ հիմքով է մերժել, ինչ է ասել։ Ես հիմա սա կտամ դատարանին, որովհետեւ մենք այսօր ենք սա ստացել։ Վերաքննիչ դատարանը ինչ ասում։ Նշվածի համատեքստում վերաքննիչ դատարանը, հաշվի առնելով նաև մեղադրյալ Հայկ Պռոշյանի մեղսագրվող հանցանքների բնույթը, վերջինի անձը բնութագրող տվյալները, մասնավորապես այն, որ մեղադրյալը 50 տարեկան է եւ որևէ կերպ արատավորված չի եղել, ունի մշտական բնակության վայր, հանդիսանում է Արագածոտնի թեմի առաջնորդը, գտնում է, որ քրեական գործի քննությանը խոչընդոտելու մտավախությունը տվյալ դեպքում հնարավոր էր զսպել նաև այլընտրանքային խափանման միջոցների կիրառմամբ։ Սակայն նկատի ունենալով այն հանգամանքը, որ քրեական գործը մեղադրական եզրակացությամբ արդեն իսկ ուղարկվել է դատարան, անհրաժեշտ է արձանագրել, որ տվյալ դատական ակտը բեկանելու իրավական հնարավորությունը բացակայում է։ Վերաքննիչ քրեական դատարանը, պատվարժան դատարան, կբեկաներ այս ակտը, եթե գործը հիմա այստեղ եկած չլիներ։ Եվ նա արձանագրել, եւ այսօր այս որոշումը կա։ Արձանագրել, որ պետք է այստեղ առնվազն այլընտրանքային միջոցներ կիրառել։ Ես սա ներկայացնում եմ դատարանին։ Մյուս հարցը։ Տեսեք, մեղադրողը նույնիսկ չփորձեց իր կալանքի միջնորդության, կալանք կիրառելու միջնորդության հետ միաժամանակ սահմանափակումների մասին խոսել։ Եվ դատարանի հուշումից հետո նոր ասեց, այո, դա էլ եմ ուզում։ Բայց քրեական դատավարության 118 հոդվածը այսպիսի ձևակերպում ունի, ես ընթերցում եմ։ Կալանք կիրառելու կամ կալանքի ժամկետը երկարաձգելու մասին դատարանի որոշմամբ կարող է սահմանափակվել մեղադրյալի այլ անձանց հետ հաղորդակցվելու իրավունքը, եթե փաստական հանգամանքների բավարար ամբողջությամբ քննիչի կամ դատախազի կողմից հիմնավորվել եւ դատարանի կողմից պատճառաբանված հաստատել է այդպիսի սահմանափակման անհրաժեշտությունը։ Պատվարժան դատարան, այստեղ ոչ թե պետք է դատարանը հուշեր մեղադրողին, մեղադրողն ասել, այո, սահմանափակումներն են կիրառել, այլ մեղադրողը իր նախաձեռնությամբ պետք է ներկայացնել փաստական հանգամանքների վրա հիմնված իր հիմնավորումը, եւ դրանից հետո դատարանն էլ այն օր, երբ որ առանձին սենյակ կգնաք ու եթե որոշեք, որ մեղադրողը ճիշտ է, այլ դուք էլ պատճառաբանված պետք է որոշեք եւ սահմանափակում կիրառեք։ Եվ այս առումով ուզում ասեմ, մեղադրողը իրեն նեղություններ չի տվել, այդ մասով պատշաճ հիմնավորում ներկայացնել։ Եվ հաշվի առնելով, որ իրականում կալանքից ազատման հիմքերն առկա են, խնդրում ենք դատարանին ազատել կալանքից Մկրտիչ Սրբազանին, իսկ նման անարարություն տեսնելու դեպքում, որը կարծում ենք ուղղակի անհնար է, բայց այդ դեպքում կիրառել այլընտրանքային խափան միջոց։